Բարև երկիր կրկին եւ բարի գալուստ երկիր մեդիա սիրելի հեռուստադիտողներ, ուղիղ եթերում շարունակում ենք մեր աշխատանքը։ Միանգամից տեղեկացնենք շատ հետաքրքիր մի իրադարձության մասին, որին կարող եք նաեւ դուք մասնակցել։ Հունիսի 27-ին տեղի է ունենալու երկհան մեր շատ սիրելի տիկին Աղավնի Նիկողոսյանի մեծ արման երեկոն։ Եվ ներկայացնեմ այսօրվա հյուրերին, մեր շատ սիրելի, շատ սիրված ժողովրդական եւ հայրենասիրական երգերի հեղինակներն են այստեղ։ Երգահան Աղավնի Նիկողոսյանը եւ երգահան Հակոբ Ալիխանյանը, ինչպես նաեւ Կարեն Արաքելյան, հայտնի սիրված ժողովրդական եւ հայրենասիրական երգերի կատարողը։ Բարի լույս, բարի առավոտ մեր տաղավարին։ Բարի գալուստ մեր տաղավար, ու այս առավոտը մենք փաստորեն առիթ ունենք խոսելու շատ գեղեցիկ իրադարձության մասին, խոսքը Տիկին Աղավնի Նիկողոսյանի մեծ արման երեկոն է։ Ինչ եք որոշել, ինչ է լինելու երեկոյին եւ ինչ առիթով է սա։ Ես գիտեմ, որ հոբելյանական տարեդարձի կապակցությամբ է։ Բարի ձեզ, Ջան։ Կրկին անգամ հաճելի հանդիպումը ձեր գեղեցիկ տաղավարում։ Ուրախ ենք նորից հյուրեր գալել։ Մի երկու բառով արդեն դու ներկայացրեցիր, ես է ներկայացնեմ տատիկի ծննդյան տարեդարձին նվիրված հոբելյանական որպես մեր 4-րդ համերգն է սա ստեղծագործական այդպես կարիերայի ընթացքում եւ համախմբված մի ամուր կերպով ի հարգանք թե տատիկի անձի, թե իր հայրենանվեր, ազգանվեր աշխատանքի համար այս երեկոն փորձեցինք կազմակերպել ի պատիվ իրեն եւ առաջացված 10 օրից Աստծո հաջողությամբ Արամ Խաչատրյան համերգասրահում թող կայանա մեր երկար սպասված երեկոն։ Երկար ենք պատրաստվել նոր երգեր։ Ինչպեսի ծրագիր է նախատեսված, երգիչներ, երգչուհիներ, գուցե պարային խմբեր։ Ձեր ցույց տվության պատասխանեմ, Լուսին ջան։ Լինելու են նոր երգեր, պրեմիերաներ գրված տատիկի կողմից։ Տրիո դանս պարային համույթն է պարում, երկիր նայրի պարային համույթն է պարում, համերգը վարում է Հերմինե Պետրոսյանը, մասնակցում են վաստակավոր արտիստ մեր շատ սիրելի Ներսիկ Իսպիրյան, Աղասի Արաբո Իսպիրյաններ, Գարի Կիրակոսյան, Մարինե Մուրադյան, Աստղիկ Տեր Տաջացյան, Արմեն Մովսիսյան, մեր լավ ընկեր Կարեն Արաքելյան, Մասիս Հունանյան, Վարդան Բարսեղյան, Կարեն Հայորթի, Աշոտ Սարոյան եւ Կամսար ազգային երգի պարի համույթը։ Անուններ, որոնք մեր երկարվեստում կարևոր են եւ շնորհակալություն ուղակի ձեզ, որ նմանատիպ աշխատանք կատարում եք տարիների ընթացքում։ Տիկին Աղավնի, ես նախ շնորհավորում եմ նաեւ ձեզ այ հոբելյանական տարեդարձի կապակցությամբ։ Մի քանի օր շուտ, բայց ոչինչ, ինձ ներողամիտ կլինեք, ուզում եմ մի քանի բառով, եթե կարող եք ամփոփել անցած տարիների աշխատանքը, արդյոք կատարվել է այն ծավալով աշխատանք, որի մասին երազել եք, թե կցանկանայիք ավելին անել, անընդհատ անել։ Վրու ջան, ես սկսել եմ ստեղծագործել 7-րդ դասարանից։ Առ այսօր նույն տարիքում էլ 7-րդ դասարանից ժառանգաբար փոխանցվեց թորանս։ Այդ օրվանից մենք միասին սկսեցինք աշխատել։ Գրել եմ բազմաթիվ երգեր հայրենասիրական, ազգագրական տարբեր ոճերի մեջ, բայց հիմնականը իմ մոտ եղել է ազգագրականը եւ հայրենասիրական երգերի ոճը, որտեղ ես մշեցու արմատներն են խոսում։ Արմատներս չեն թողնում ուրիշ կողմ տեքվեմ։ Ինչն է հանդիսացել որպես ոգևորության աղբյուր, ինչով եք ոգևորվել, որ գրել եք այս բոլոր երգերը։ Ինչն է, ասում եմ, ինչն է հանդիսացել ձեր ոգևորության աղբյուրը, ներշնչման աղբյուրը, որ գրեք այսպիսի հրաշալի երգեր։ Ինչն է ներկայացել այ ազգիս վիճակը, որ իրական հիմքերը, ազգի պատմությունը ու նաև Աստծո տված շնորը, գենետիկ փոխանցված եկած այդ շնորը։ Հակոբ, տատիկի գործը շարունակում եք, ուզում եք հարցին ինքը պատասխանի գոնե։ Ես պիտի պատասխանեմ, տարբերություն չկա։ Ես իմ առեսօր ստեղծագործում ենք, տեսնենք Աստված ոնց կընդունի, ինչքան ժամանակ մեզ կպարգևի, որ ծառայենք ազգին։ Ուզում եմ այդ երկերի շնորհիվ նոր սերունդը ոգևորվի, հայրենասիրությունը եւ ազգին պաշտպան կանգնի, այդ շուն թուրքերին մուրը հանի։
Շնորհակալություն։ Վաղ առավոտյան համարյա թե առողջ ապրելակերպի նման մարտակոչ էր այստեղ։ Մենք տատիկին ալիքի վրա ենք առավոտիչ։ Կարեն, հայրենասիրական ժողովրդական երգերի կատարումը իրականում մեր օրերում նոր ու հետաքրքիր շունչ է ստացել։ Մի քանի բառով շատ կարճ, եթե արժևորենք դրանց ներկայությունն ու գոյությունը այսօր մեր կյանքում, ինչ կարող եք ասել։ Նախ ես էլ եմ ողջունում ձեզ, շնորհակալություն Երկիր Մեդիայի տնօրինությանը։ Ուրեմն հարցին կպատասխանեմ մեծ սիրով։ Այսօրվա մեր իրավիճակը, մեր քաղաքական նաև վիճակը, այսօր սահմանում տիրող իրավիճակը, ամեն ինչ կախված է իրոք նրանից, որ այդ երգերը մեր կյանքում շատ մեծ դեր են տանում, մեր բոլոր հաղթանակները կարելի է ասել նաև այդ երգերի միջոցով են։ Այդ երգերով մենք ավելի ենք ոգևորվում և մեծ հաղթանակներ ենք տանում, ավելի ենք ամրանում, ամրապնդվում մեր հողին, մեր հայրենիքին։ Հիմա մի քանի վարկյան ընդմիջում է լինելու մեր եթերում, անմիջապես հետո մենք առիթ կունենանք դիտելու մի քանի տեսահոլովակ, խոսելու աշխատանքների մասին, նաև զրույցը այդպես էլ ամփոփելու։ Սիրելի հեռուստատեսողներ, մի քանի վարկյան ընդմիջում կվերադառնանք թանկ վարկյաններից հետո։ Վերադառնում ենք տաղավար, սիրելի հեռուստատեսողներ, եւ իհարկե շարունակում մեր օրվա ընթացքը։ Հիշեցնենք եւս մեկ անգամ, որ հունիսի 27-ին տեղի է ունենալու երկհան Տիկին աղավնի Նիկողոսյանի մեծարման երեկոն։ Հիմա առաջարկենք տեսահոլովակ մեր հեռուստատեսողներին, Մասիս Հունանյանի կատարումն է լինելու եթերում, գրքին խոսքերի եւ երաժշտության հեղինակը Տիկին աղավնի Նիկողոսյանն է։ Դիտեն մեր հեռուստատեսողները վայելեն, վերադառնանք զրույցը շարունակենք։ Համեցեք սիրելի հեռուստատեսողներ, տեսահոլովակ կվերադառնանք անմիջապես հետո։ Ar par utyan hamar, haya yegele ar par,
աշխարը, կգաովը ձեզ կդադի աշխարը, ասկի սապրած ծամը ով որ մորանա, մի օր ասուց արդար պատիշ կստանա, ասկի սապրած ծամը ով որ մորանա, մի օր ասուց արդար պատիշ կստանա, Հայոց ոգով լի մի կենսուրախ և այսպես հայկական ասեմ, ջիգյարով լի մի տեսահոլովակ շնորակալություն ձեզ, եթե երաժշտության, թե բարերի համար, հիշեցնեմ, որ թե երաժշտությունը և թե բարերը ստեղծվել են մեր շատ սիրելի Տիկին Աղավնի Նիկողոսյանի կողմից։ Այ ինձ հետաքրքրում է պլանները ձեր, հետագայում ինչ պլաններ ունեք։ Գիտենք, որ համերգը կայանալու է, հետագայում կխոսենք նաև տոմսերի և ձեռք բերելու ճանապարհներից, բայց ինչ պլաններ ունեք հետագայում։ Պլաններս այսպես, առաջ Աստված, ինչքան կյանք կպարգևի, ես պարտավոր եմ ծառայելու իմ ազգի ժողովրդին։ Այ կան համագործակցություններ, որ այս պահին արդեն աշխատում եք դրանց շուրջ։ Այո։ Արդեն կան երկեր գրվում են, հա, մեր երկիչները։ Կարծում եմ Հակոբ ավելի մանրամասն կարող պատասխանել այս հարցին, եթե կբացի։ Այո, կան ընթացքում երկեր կան, որ իրանք ընթացքի մեջ են, Աստու հաջողության վրույջն այս երեկոն կայացնենք։ Դուս կգա իրա DVD տարբերակը, կպատրաստվենք թողարկել ձայնասկավարակը արդեն երրորդ թվով երկերի հավաքածուն, որը չի կրկնվում երկերը, մեկը մեկի մեջ չկա, բոլորը նոր երկու հատ թողարկել ենք, երրորդին ենք պատրաստում, սա չորրորդ DVD տարբերակը կլինի, և ստեղծագործական քայլերը կանենք, Արենի հետ ունենք նոր մտքեր, էլի ընկերների հետ մտքեր։ Կարեն բոլորին ներողություն, բոլորին ընդհատում եմ, ուզում եմ Կարեն եւս մի քանի բառով եւ խոսի եւ պատմի համագործակցությունների մասին, որովհետեւ կարծում եմ, ինչպես մենք ենք ընկերացել Հակոբ Ալիխանյանի եւ Տիկին Աղավնի տատիկի հետ, նաեւ վստահ եմ դուք մի ուրիշ ընկերական ջերմ բարեկամական կապի մեջ եք երկիչների համար, կատարողների համար, որքանով է կարեւորվում համագործակցությունը, բայց ընկերային, այն իմաստով, որ արդեն իմանաք նրանք ինչ տեսակի ստեղծագործություններ են տալիս և դուք ինչպես եք կատարում։ Երկու կողմն էլ այս առումով մի քիչ քմահաճ պետք է լինի, որ ճիշտ ընտրություն կատարի, ճիշտ մատուցի և այլն, այս առումով որքանով է ձեզ համար հեշտ կամ նաև արժեքավոր համագործակցությունը։ Ուրեմն ասեմ, Վրուջ ջան, որ մեր համագործակցությունը սկսվեց 2016 թվականին և այդ ժամանակ ես ընտրեցի 3 երգ և այդ երգերը կատարելով հասկացա, որ իրոք այդ երգերը մի ուրիշ մակարդակի հայրենասիրական ոգի ունեն և ինձ շատ հաճելի էր, որ տատիկն էլ հավանեց և ասեց, իրոք իր սրտից եմ ոնց որ երգում, դա ինձ համար շատ հաճելի էր, իհարկե, երբ որ ինքը դա մեկնաբանեց և ասեց իր կարծիքը, ես ինձ շատ լավ զգացի և հասկացա, որ հասցրել եմ այն մակարդակին այդ երգը, որ ինքը շատ գոհ էր։ Հայրենասիրական երգերի կատարումը ամեն մեկին չէ վիճակված, որ կարողանա այնպիսի ոգով կատարել, դուք ճիշտ եք, այո, դա ի վերուս տրված ուրիշ տաղանդ է, ու որ կարողանա այնպիսի ոգով կատարել, որ մարդիկ իսկապես սիրեն, ոգևորվեն, էներգետիկան զգան, Կարեն, ձեր պարագայում կա հատուկ մոտեցում հայրենասիրական ժողովրդական երգերի կատարման ընթացքում, թե մենք էլ արմատներ ունի, դա էլ ախոսում։ Ուզում դա մի քիչ ասեք, թե արմատները կամ տեսակը կամ գոնե կատարման մեջ մարդիկ ինչ պետք է շեշտադրեն, որպեսզի նույն էներգետիկան փոխանցվի։ Իմ կարծիքով երգը ճիշտ մակարդակին հասցնելու համար հանդիսատեսին ու կնդրին, ուրեմն ոգևորություն պարգևելու համար, դա կախված է կարելի ասել ամեն ինչից, թե արմատները, թե մարդու զգացողությունը ինչ է զգում այդ պահին, որովհետև հանդիսատեսին այնքան էլ հեշտ չէ փոխանցել այդ ամեն ինչը, պետք է կարողանալ, և դա թե ընտանիքից է կախված, թե դաստիարակությունից, թե արմատներից, մատուցման ձևից, Վրուջ ջան, մատուցման ձևը պետք է գեղեցիկ լինի,
որ հասնի ժողովրդի սիրտը, մտավ սրտում, դարեդար կմնա։ Հակոբ։ Եվ գրվելուց պետքա հոգի դնես երգի մեջ։ Փառք Աստծո, գլուխ գովար չլինի մեր համեստ ձևերով, այսքան ժամանակ ինչ երգ թողարկել ենք, սիրվել է իր ուրախություն մեզ։ Շնորհակալ ենք մեր ջերմ հանդիսատեսին, որ միշտ քաջալերում, սիրում, հարգում ուշադրություն են դարձնում մեր աշխատանքներին։ Մենք էլ ենք շնորհակալ ձեզ, որ այս տարիների ընթացքում իսկապես կարողացել եք այնպիսի մի գանձանակ ստեղծել, որտեղ ամփոփված են բոլոր մեր ոգու արտահայտող մեր բոլոր երգերը, գեղեցիկ կատարումները, հայազգի պատմությունը, ես կասեմ։ Ես էլ համամիտ եմ ձեզ հետ ու նաև ներկայացնենք եւս մեկ անգամ, քանի որ մենք հիմա եւս մեկ տեսահոլովակ ենք դիտելու, սիրելի հեռուստադիտողներ, համերգը տեղի է ունենալու հունիսի 27-ին Արամ Խաչատրյան համերգասրահում, եւ տոմսերի ձեռբերմը տեղերը սահմանափակ են տոմսերի համար, ուզում եմ տոմսարկը մոտենան։ Քանի դեռ կան տոմսեր, սիրելի հայրենակիցներ, մոտեցեք ցանկության դեպքում տոմսարկը եւ հարցրեք, ձեզ կտան տոմսերը։ Կա Հակոբ, մենք նաեւ անունները, քանի որ տեսնում ենք, համերգին մասնակցելու է Ներսիկ Իսպիրյան, Արաբոյ Իսպիրյանը, Կարեն Արաքելյանը, ով նաեւ այստեղ է, Մասիս Հունանյանը եւ շատ ուրիշներ։ Իսկապես որոնց սիրում եք, սիրելի հեռուստատեսներ, որոնց գնահատում եք, այդ մարդիկ են լինելու բեմում ու նրանք են ներկայացնելու ձեր ստեղծագործությունները։ Համերգում կազմակերպչական իմաստով անակնկալներ նախատեսել եք, հետաքրքիր ինչ-որ բաներ նախատեսել եք, թե դասական հայրենասիրական ոգով համերգ։ Գեղեցիկ սցենար գրվել է եւս մեկ անգամ Վրուջյան, բոլորը մեր մտահղացմամբ։ Տատիկի անակնկալ կատարումը եւս մեկ անգամ էր հանդիսատեսը կվայելի, թող մնա դա անակնկալ, որ ներկալինեն, կվայելեն։ Պրեմիերաներ պահպանել ենք սիրված երգերը, կլինեն պարային խմբերը կմասնակցեն, եւ երևի թե ձեր թուլտվությամբ եւս մեկ անգամ բոլորի անունները մեկ շեշտենք։ Դուք կարող եք շեշտել բոլորի անունները։ Մենք ենենեն չնեղանան ձեր թուլտվությամբ, եթե կարելի է։ Սիրով, սիրով։ Ներսիկ Աղասի Արաբոյ Սպիրյաններ, Գարի Կիրակոսյան, Մարինե Մուրադյան, Ասիկ Տերտաջացյան, Արմեն Մոսիսյան, Մասիս Հունանյան, Վարդան Բարսեղյան, Կարեն Հայորթի, Աշոտ Սարոյան, Կամսար ազգային երգի Պարի Համույթ, եւ երեկոն վարում է Հերմինե Պետրոսյանը, պարակցում են Տրիո Դանշոն եւ Երկիր Նայրի Պարային Համույթները։ Ինչպես նաեւ լինելու են պրեմիերաներ։ Այո, գեղեցիկ երգեր է գրվել Տատիկի կողմից, որ այդ առաջի անգամ այդ երեկոյի ընթացքում կվայելի հանդիսատեսը։ Շնորհակալություն համերգի համար, վերջում ուզում եմ զրույցը ամփոփել նաեւ Տիկին Աղավնի Նիկոլոսյանը, ձեզ համար այս համերգը անձնապես ինչ կարևորություն ունի։ Դուք ի վերջո ձեր բոլոր ստեղծագործությունները շատերը գիտեն, ճանաչում են, լսում են, բայց ամփոփ մեկ բեմից ներկայացնելը ինչով է առանձնանում ձեզ համար։ Ժողովուրդը սիրում է, արդեն սկսել է սիրել հայրենասիրական եւ ազգագրական երգերը։ Հիմա իմ ամբողջ նպատակը նա է, որ նոր սերունդի մեջ սերմանել այդ նոր սերունդը, որ աճում է, ինքը զգա, որ այսպիսի երգեր ունենք, այսպիսի մարդիկ են եղել, այսպիսի ծառայողներ են եղել, նվիրյալներ են եղել, որ հայրենիքի զոհ են գնացել, իրենց մեջ տպավորվի այդ ազգասիրական ու հայրենասիրական ոգի։ Իմ ամբողջ նպատակը դա է։ Հայեցիությունը չկորցնենք, էլի Վրուժ ջան։ Հայը չի գծնգի։ Այդ երգն էլ մեր լավ ընկեր Կարեն Արաքելյանի կատարմամբ տեսահոլովակը պետք է դիտենք, Տատիկի գրված խոսքերն են, երաժշտության հետ մեկտեղ, արդեն խոսքերը ամեն ինչ կասեն, հայը չի գծնգի։ Համեցեք, սիրելի հեռուստատեսողներ, Կարեն Արաքելյանի տեսահոլովակն է մեր եթերում, հայը չի գծնգի։
իրար էր, որ ծույց տարի ուժեղ ասկին։